Լոռու մարզում 2017-ն անցավ ավելի շատ շինաշխատանքների ֆոնին։ Մարզի փոքր ու մեծ համայնքներում տեղակայված շինհրապարակների կարելի էր հանդիպել։ Մեծ շեշտադրությամբ առանձնացավ հատկապես ճանապարհաշինարարությունը։ Այս տարի զգալի տեմպերով շարունակվեց վերականգնվել ու վերակառուցվել M6 միջպետական ճանապարհահատվածը։ Աշխատանքները դեռ շարունակվում են։ Մարզի ղեկավարն ընդգծում է, որ Լոռիում մեծածավալ աշխատանքների աջակիցը հենց պետությունն է։ Եվ երբևիցե վերջին տարիներին, ես կասեի նույնիսկ խորհրդային տարիներին, նման ծավալի ճանապարհաշինարարական աշխատանքներ չի իրականացվել։ Այդ թվում Վանաձորում նաև այս տարի, որովհետև մենք իրականում Վանաձորի ճանապարհները շատ վատն են, և մենք հասկանում ենք, որ Վանաձոր համայնքը իր համայնքային բյուջեի հաշվին ի վիճակի չի այդ մեծ ծավալի աշխատանք իրականացնել, և դրա համար մենք փորձեցինք դիմել պետական բյուջեին, որպեսզի պետական բյուջեն մեզ կոնկրետ նպատակային ճանապարհների վերանորոգման համար գումար հատկացնի։ Պետությունն այդ գումարը հատկացրեց, շուրջ 300 միլիոն դրամի գումար ուղղվեց Վանաձորի ներհամայնքային ճանապարհների բարեկարգման համար։ Տարիների պատմություն ունեցող խնդիրների լուծումը թղթային գրառումներից անցավ առարկայական լուծումների։ Փառք Աստծո, այսօր Վանաձորում հիմնական ճանապարհները անցանելի են, բայց իհարկե այսքանով մենք չենք կարող Վանաձորի ճանապարհների ամբողջական խնդիրները լուծել։ Ես համոզված եմ, որ ամեն տարի մենք կունենանք նմանատիպ ծրագրեր և կկարողանանք գոնե տարվա ընթացքում մի քանի փողոց անպայման վերանորոգել։ Հիմա արդեն նաև մենք սա արդեն հրաշքա կատարել։ Շտաբ ծրագրերի հիմքով կարողացան առաջին հերթին վերականգնել այս ճանապարհը, որը խիստ մեծ նշանակություն ունի թե բնակչության համար և թե մեր աշխատակիցների համար։ Գործերը, որ պիտի հարվածահատ մուրճը աներ են, Ատբոյնի մալատոք են ասում դրան։ Սա կարելի ասել փոխարինել է նրան և մի 100-ից ավել անգամ արագացել աշխատանքը բանվորի։ Դրա առավելությունն ու էֆեկտը դա է։ Կիսաքանդ կամուրջներից մինչև անանցանելի ճանապարհներ, նրանց տարածքներում լսվեցին շինարարության ձայներն ու պետական աջակցության ետևում մնացին 10-ից 20 տարվա վաղեմության խնդիրները։ 12 փողոց միայն Վանաձորում այլևս բարեկարգ դարձավ։ Լավ են անում, որ սարքում են, մենակ էլ չսարքեն, այն ինչքան քանդ բաց, ինչքան փչացած փողոցներ կա, բոլորս հոսարքեն։ Մենք որ ոչ թե այս ճանապարհը, բոլորն էլ ցենտ ուրախ։ Պետական բյուջեի շնորհիվ հրատապ միջոցներից հատկացումներ արվեց մի կետի բարեկարգման համար, որը տարիներ շարունակ մտահոգությունների ալիք էր հանդիսանում լոռեցիների ու հատկապես վանաձորցիների համար։ Մարզկենտրոնի կենտրոնական հատվածում գտնվող այգին սկսվեց բարեկարգվել, վերափոխվելով մոր ու մանկան զբոսայգու, որի հենց առաջին իսկ աշխատանքները չվրիպեցին քաղաքացիների գոհունակ հայացքից։ Երեխաների համար ինձ թվում է շատ լավ կլինի։ Ես տեսել եմ, որ այստեղ կարուսներ են սարքելու, որ ես կամ խաղամ։ Սա է հիմնական նպատակը, և քանի որ Վանաձորը կանաչ քաղաք լինելով շատ քիչ է կանաց ազատ տարածքները, դրա համար մենք որոշեցինք սա նպատակային օգտագործել, և դեռ տարիներ առաջ, 3 տարի առաջ որոշում կայացվեց, որ պետք է այստեղ հանգստի գոտի կառուցվի, և Փառք Աստծո, 2017 թվականին պետական բյուջեով մենք արդեն հաստատեցինք ծրագրի առաջին փուլը։ Առաջին փուլի ավարտից հետո երկրորդին ենք սպասում, ասում է Մասպետ Նալբանդյանը, որը կլինի 2018 թվականին, և ամբողջությամբ այս հանգստի գոտին կավարտենք։ Ես համոզված եմ ու վստահ եմ, որ շատ գողտրիկ անկյուն է դառնալու մեզ բոլորիս համար։ Պետության միջոցներով բարեկարգման ծրագրեր միայն մարզկենտրոնին չհատկացվեցին, մարզի տարբեր գյուղական համայնքներում ստեղծվեցին համայնքային կենտրոններ, արվեստի դպրոց, խոշորացված համայնքներում էլ մանկապարտեզներ, համայնքային հանդիսության սրահներ, քաղաքային համայնքներում գլոբալ խնդիրները բազմաբնակարանային ֆոնդում էին։ Սա էլ հենց հաշվի էր առնվել, որի ուղղությամբ աշխատանքներ տարվեցին հենց 2017-ին։ Ուսա միայն շինարարության տեսանկյունից պետական օժանդակությունը հատկապես հրատապ միջոցների շրջանակում իրականացրեց նաև ենթակառուցվածքային խնդիրների լուծումներ, գյուղագծերի հիմնանորոգում, կապույտ վառելիքի հասանելիություն և այլն։ Եվս մեկ քայլով մարզում բարեկարգ միջոցներ ստեղծելու համար կառավարությունը մարզային իշխանության հետ միասին մշակում է ծրագիր, որը հետագա տարիներին ավելի բարեկարգ միջավայր կստեղծի մարզային բնակչության համար։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։